Well, originally I started painting because of my music. My whole Նկարելու հանդեպ սեր ինձ մոտ ծնվեց այն ժամանակ, երբ ցանկություն առաջացավ երաժշտությունը նաև պատկերների միջոցով տեսնել։ Սերժ Թանկյան, երաժիշտը, նաև նկարիչ է։ Ավելի քան 10 տարի աշխարհի տարբեր երկրներ շրջագայությունները, մշակույթների հետ առնչվելը, տպավորություններն ու ապրումները հանձնել է կտավին։ Շիկացած ընդմիջում խորագրի ներքո Սերժ Թանկյանի անհատական ցուցահանդեսն է բացվել Թուֆենկյան արվեստի կենտրոնում։ Նկարներից յուրաքանչյուրը իր պատմությունն ունի, ամենուրեք իշխողը երաժշտական կոմպոզիցիաներն են՝ նոտաներ, երաժշտական գործիքներ, հայաստանյան տպավորություններ, հայկական մշակույթի գույներ։ Ինչպես Սերժ Թանկյանն է ասում, աշխարհի տարբեր երկրներ այցելելով ամենաթանկը, որ վերցրել եմ, եղել է մշակութային ժառանգությունն ու երկխոսությունը։ Այդ ամենն այսօր արտահայտված է նրա ստեղծագործություններում։ Նկարներից յուրաքանչյուրը նաև իր մեջ երաժշտություն է պարունակում։ Հենց այսպես, մեկ հպումով կարող ես զգալ Սերժ Թանկյան արվեստագետի ապրումները, զգացումները նկարները ստեղծելիս։ Կամերայով բացում եմ, այս գործը կոչվում է Notes in Water, ու սկսում է իր երգը։ Սերժ Թանկյանի շուրջ 10 տարվա ընթացքում ստեղծած արվեստի գործերը եւս երկու շաբաթ կցուցադրվեն Գլենդելում գտնվող Թուֆենկյան արվեստի կենտրոնում։ Արմինե Ամիրյան, Ամերիկայից, Լոս Անջելես։